Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Չեն ալնի, թող կայնեն, այսպես կայնի։ Հարգելի պարոն ոստիկանապետ, ժողովրդի անունից եմ ես դիմում, խնդրում ձեզ, խնդրում ենք համապատասխան մարմինները տեղյակ պահեն մեր ժողովրդին, հիմա Երևանի քաղաքապետը, քանի որ մենք գտնվում ենք Երևանի իսկ տարածքում, ներկա պահից։ Խնդրում ենք Երևանի քաղաքապետը գա հանդիպի ժողովրդին։ Այսքանը խնդրած կլինի ձեզ, որ խնդրանք, խնդրում եմ ճանապարհի Հարգելի պարոն, մի րոպե, հարգենք մեկս մյուսին։ Մի վայրկյան էլ չենք խոսում, մի րոպե։ Ուրեմն հարգելի ոստիկանապետ, մենք հարգում ենք ձեր համազգեստը, մենք հարգում ենք մեր բոլորի այս տղաները, ովքեր այսօր ամեն ինչից կտրվել են, մեզ են ապահովում, մեր անվտանգությունն են ապահովում, բայց հավատացած եղեք, այսքան ժողովրդի մեծ մասը քանի օր է կտրված է աշխատանքի, չի գնում ոչ մեկ աշխատանքի, դասի, թե ուսանող, թե աշխատող, բոլորը իրենց հարցի լուծմանը սպասում են։ Ինչքան կարող ենք այսպես մենք տառապենք, այսպես ասեմ։ Այս պահին Պռոշյան համայնքի քաղաքացիները պահանջեցին, որպեսզի իրենց հետ հանդիպում ունենա Երևանի քաղաքապետ Տիգրան։ Քաշել պետք է այդեն ու всё։ Արի իստեղ, Մենք քաշել պետք է այդեն ու всё։ Ավտոբուսները։ Այ, հենց դրա համար ենք ասում։ Ռոխոցիկ մեջն է։ Չէ, բան չկա։ Մեծ զոկոսիկ տղավա։ Հա։